Անջախ ասում են, Իշխանասարը ցուրտ սար ա, ինչերների տա պետքը։ Շուշին մռյալ քաղաք ա, ձեր ինչին էր պետքը։ Մեր կառավարությունը այդ հականիշ հոմանիշների հասկացողության մեջ են։ Այ որ մի հատ երեխա ունենար շրջափակման մեջ, մի բարեկամ ունենար շրջափակման մեջ, ինձ թվում ա տենց արտահայտություն չէր անի։ Այ որ մի հատ հարազատ ունենա տեղ գյուղում, Շուռնուխում ապրող թուրքի դեմ դիմաց, այդ նման արտահայտություն չեն անի։ Որ երեխա ունենան ծառայության մեջ, նման բան չեն ասի։ Եղբորս երեխեն 9 տարեկան ա, դպրոց ա հետում, ռուսերեն հարց են տալի պապա, երեխեն չի պատասխանում։ Դասարանից դուրս ա գալիս, զանգում են ծնողին, կանչում են, հարսս եթում ա, դասատուն բողոքում ա, որ երեխուն հարցրել եմ պապա, դե հայերեն բացատրի տենամ պապան ինչ ա, երեխեն եկել ա մորն ասում ա, մամ, ինչ ես գնացել դպրոց։ Ես պապա ունեմ, որ պատասխանեմ ինչ ա նշանակում պապան։ Թող էդան Նիկոլին հարցնեն, էլ ինչ ասես։ Ասում ես, ոնց կարաս դու թուրքի հետ, դու իմանաս քո երեխուն մորթել ա ու դու իրա հետ ապրես։ Դու իմանաս քո աղբորը սպանել ա, մաշկել ա գառան նման, դու իրա հետ ապրես, չես կարա ապրես, կյանքում երբեք։ Այս սենց հայաթափելու ա Հայաստանը, տա ադրբեջանցիներին։